Մինչ տեսանյութին անցնելը անպայման բաժանորդագրվիր ալիքին ու միացրու զանգակը, շնորհակալություն։ Ողջույն ընկերներ, արդյոք գոյություն ունեն անմահ մարդիկ, դա հարց է, որին դժվարանում են պատասխանել մինչ օրս, բայց մեր մոլորակում եղել են եւ կան այնպիսի տարօրինակ եւ զարմանալի մարդիկ, որոնք պնդում են, որ անմահ են։ Այս տեսանյութում ձեզ եմ ներկայացնելու պատմության 8 մարդկանց, որոնք պնդում էին, որ կարող են անմահ դառնալ, իսկ մինչ այդ հավանիր եւ տարածիր տեսանյութը, քանի որ հետագայում սպասվում են ել ավելի հետաքրքիրներն ու որակյալները։ Դե ինչ, իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։ Ալեքս Չիու, այս տղամարդը ընդամենը 49 տարեկան է, բայց նա ինքն իրեն վրա այն կարգի վստահ է, որ ապացուցում է իր անմահ լինելու փաստը։ Հիմա կհարցնեք, թե ինչպես է նա անմահ։ Բանը նրանում է, որ Ալեքսը օգտագործում է անմահության մատանի։ Գիտեմ, որ հնչում է մի փոքր ծիծաղելու, բայց նույնիսկ որոշ կայքերում վաճառվում է այդ մատանին։ Այս աքսեսուարը պետք է կրել ոտքերի եւ ձեռքերի մատներին։ Ալեքսի ասելով, այդպիսով մարդը զրկվում է բոլոր հիվանդություններից եւ սկսում է ծերանալ մի քանի անգամ ավելի դանդաղ ու իհարկե դառնում է անմահ։ Իհարկե այս ամենին հավատալը շատ դժվար է։ Այն փաստը, որ այդ մատանիները վաճառվում են օրինական կայքերում, մի փոքր զարմացնում է։ Նաև հայտնի է դարձել, որ դրանք բաժանվում են երկու տեսակի՝ սև եւ սպիտակ, ու ինչպես կայքն է պնդում, սևերը շատ ավելի արդյունավետ են։ Լեոնարդ Ջոնս Լեոնարդ Ջոնսը եղել էր քաղաքական գործիչ եւ պնդում էր, որ գիտի անմահ կյանքի գաղտնիքը։ Այո, նա հենց այդպես էլ ասում էր, ու ոչ ոք չէր կարողանում հակաճառել նրան։ Երկար եւ առողջ կյանք ունենալու համար պետք է ապրել եւ սնվել ճիշտ, քնել ժամանակին եւ կրճատել ալկոհոլի օգտագործումը։ Լեոնարդ Ջոնսը մի պահ սկսել էր հավաքել խումբ, որոնց խոստանում էր, որ կպարգևի հավերժ կյանք, բայց այդ ընթացքում անհասկանալի հիվանդության պատճառով մահացավ հավաքված մարդկանց մեկը։ Ջոնսի համար դա միևնույն էր եւ նա պնդում էր, որ շարունակելու է պարգևել մարդկանց հավերժ կյանք։ Տարիներ անց նա փորձում էր նույնիսկ նախագահ դառնալ, ինչքան էլ որ տարօրինակ հնչի, 71 տարեկան հասակում անմահ Ջոնսը մահացավ, իսկ նրան հետևողները հիասթափվեցին։ Նիկոլաս Ֆլամել Հարի Փոթերի սիրահարներին այս անունը ծանոթ կլինի, քանի որ ֆիլմի առաջին մասում նա տանում էր ալքիմիկոսի դերը։ Հենց նա էր, որ կարողացավ ստեղծել փիլիսոփայական քարը եւ ստանալ հավերժ կյանք։ Իսկ ինչ եթե ես ձեզ ասեմ, որ Նիկոլաս Ֆլամելը դա ոչ միայն Ջոան Ռոուլինգի հորինված կերպարներից է, այլ իրական պատմական հերոս։ Ֆրանսիացի ալքիմիկոսը ծնվել է 1330 թվականին եւ լեգենդին համաձայն նա հետազոտել էր այն կարգի շատ քանակությամբ գրքեր, որ ինքնուրույն ստեղծել էր փիլիսոփայական քարը։ Այդ տարիներին մարդիկ ապրում էին շատ կարճ, իսկ Նիկոլասը կարողացավ ապրել մինչև 88 տարեկան հասակը։ Նույնիսկ նրա մահվանից հետո եւ մինչ օրս էլ գնում են խոսակցություններ, որ ալքիմիկոսը չէր մահացել եւ շարունակում է ապրել Շվեյցարիայում։ Նաեւ կա մի այսպիսի լեգենդ, որին համաձայն Նիկոլասը մինչ օրս ապրում է, քանի որ պետք է պաշտպանի փիլիսոփայական քարը։ Գիտեմ, որ այս ամենը մի փոքր տարօրինակ եւ զարմանալի է հնչում, բայց ինչ արած, որոշ լեգենդներ իրոք մտածելու տեղիք են տալիս։ Մերլին Ահա եւս մեկ կախարդական կերպար, որին կարող եք հանդիպել շատ ու շատ գրքերում եւ ֆիլմերում։ Նա նույնիսկ եղել է Դիսնեյ ընկերության մուլտֆիլմերից մեկում։ Կախարդի կյանքը ծնված օրից մինչ մեր օրերը լցված է տարբեր զարմանալի առեղծվածներով, եւ դա իսկապես զարմանալի չէ։ Լեգենդներից մեկում ասվում է, որ նա ծնված է եղել կես աղջիկ, կես տղա։ Նրա կարողություններից մեկը այն էր, որ նա անմահ էր, իսկ դա Մերլինին շատ էր պետք ավելի շատ բարի գործեր կատարելու համար։ Հայտնի է դարձել, որ այս անձնավորությանը կարելի է հանդիպել ամբողջ բրիտանական պատմության մեջ, եւ դա իսկապես այդպես է։ Մեկնաբանություններում գրեք հավատում եք Մերլինի պատմությանը, թե ոչ։ Պատասխանը իսկապես շատ հետաքրքիր կլինի։ Գրավ Սեն Ժերմեն, իսկ հիմա բոլորիդ ուզում եմ պատմեմ այս առեղծվածային մարդու մասին։ Հայտնի է դարձել, որ նա մահացել է մոտ 1500 տարեկան հասակում։ Այս տղամարդու նույնիսկ իրական անուն-ազգանունն է մինչ օրս գաղտնի, իսկ նրա մասին շատ տեղեկություններ գտնելը դժվար է։ Նաև կա մի հետաքրքիր լեգենդ, որում ասվում է, որ գրավ Սեն Ժերմենը երբեք ծեր չի եղել, հենց դրանով էլ առանձնացել է մյուսներից։ Բացի դրանից եղել է անչափ գեղեցիկ եւ խելացի։ Որոշ մարդիկ պնդում էին,
որ նա ուներ շատ ոսկեղեններ եւ այլ թանկարժեք իրեր։ Իհարկե շատերը մինչ օրս էլ փորձում են բացահայտել այս տղամարդու հավերժ կյանքի գաղտնիքը, բայց ոչ ոքի մոտ չի ստացվում։ Առեղծվածային գրախը բոլորին ասում էր, որ նրա առողջ կյանքի գաղտնիքը սնունդի մեջ է։ Նույնիսկ Լյուդովիկոս 15-րդը օգտվում էր այս անձնավորության խորհուրդներից եւ սնվում առողջ սննդով։ Որոշ մարդիկ նույնիսկ կարծում էին, որ Սեն Ժերմենը իր կյանքի ընթացքում թաքցրել է աշխարհի գաղտնիքը, որը մինչ օրս էլ ոչ ոքի հայտնի չէ։ Որոշ լեգենդներ փաստում են, որ նա մինչ օրս էլ չի մահացել եւ սնվում է առողջ սննդով, վայելելով իր երիտասարդությունը։ Ախիլես։ Դժվար թե լսած չլինեք հին հունական հերոս Ախիլեսի մասին։ Նա այն մարդն է, որը ուներ առեղծվածային ուժ եւ մտածելակերպ։ Ախիլեսի մայրը եղել է շատ խիստ եւ իր ամբողջ կյանքի ընթացքում փորձում էր տղային դարձնել անմահ։ Ամեն գիշեր քնելուց առաջ Ախիլեսը պետք է շատ լավ լոգանք ընդուներ, բայց ոչ թե հարմար եւ տաք լոգարանում, այլ կախարդական Ստիքս գետում։ Լեգենդին համաձայն այդ ամենից հետո տղան իսկապես դարձել էր անմահ։ Բացի դրանից շատ խելացի։ Ինչպես հայտնի էր դարձել կռվի ժամանակ Ախիլեսին սպանել էին նետի օգնությամբ, որի պատճառով խեղճ տղայի անմահ կյանքը չդարձավ իրականություն։ Ցին Շինխուանդի։ Իսկ հիմա եկեք մի պահ տեղափոխվենք Չինաստան, որտեղ առեղծվածներն ու զարմանալի մարդիկ իսկապես շատ են եղել։ Իրականում նա եղել էր կայսր, ու բացի իր անմահ լինելու փաստից, հենց նա էր, որ կարողացավ միացնել Չինաստանը եւ կառուցել չինական պատը։ Նրա պատվին նույնիսկ պատրաստած են եղել հատուկ գերեզման, լցված քանդակված զինվորներով։ Ցին Շինխուանդին կարողացել է մնալ պատմությունում որպես առեղծվածային եւ շատ ճանաչված մարդ։ Շատերը կարծում են, որ նա իսկապես եղել է անմահ, քանի որ կարողացել է դիմանալ շատ ու շատ հարձակումների։ Բացի դրանից նա շատ էր ճանապարհորդում աշխարհով մեկ եւ հանդիպում էր բազմազան գուշակների եւ կախարդների։ Երևի հենց նրանք էին կայսրին համոզել, որ գոյություն ունի հավերժ կյանքի էլեքսիր։ Դրանից հետո նա կազմակերպել էր մի քանի ճանապարհորդություններ դեպի հավերժ կյանք, բայց անհաջողությունների պատճառով սկսեց խմել մեծ քանակությամբ սնդիկ պարունակող դեղամիջոցներ, մտածելով, որ դա կարող է նրան հավերժ կյանք պարգևել։ Ինձ թվում է դուք էլ հասկացաք, թե ինչպես է ավարտվել նրա կյանքը։ Ով գիտեր, կարող է եւ նա իսկապես հավերժ ապրեր։ Դաշի Դորժո Իտիգելով։ Իսկ հիմա ես ձեզ կպատմեմ մի բուդդայական վանականի մասին, որին որոշները անվանում են այլմոլորակային։ Տղան որբ էր ծնվել, բայց ստացել էր լավ կրթություն։ Մեծ հասակում ուսուցանում էր բուդդայական պատմությունը, ինչպես նաև եղել էր պարգևատրված։ Երբ այս տղամարդը արդեն խործերության մեջ էր, նա ընդունեց իր խորհրդային դիրքը, կողքին հավաքեց ընկերներին եւ աշակերտներին ու ասաց, որ նրան 75 տարուց դագաղից դուրս հանեն, որից հետո խորասուզվեց մեդիտացիայի մեջ եւ այլևս ոչ ոքի հետ չխոսեց, իսկ հետո տեղի ունեցավ ամենահետաքրքիրը։ Անց արդեն 75 տարի 2002 թվականի սեպտեմբեր ամսին վանականի աճյունը հանեցին դագաղից եւ այնինչ տեսան իսկապես զարմացրեց նրանց։ Նրա ձեռքերը տաք էին, բացի դրանից քրտնում եւ ժամանակ առ ժամանակ բացում էր աչքերը։ Գիտնականներից ոչ ոք չկարողացավ բացահայտել այս տղամարդու անմահության գաղտնիքը։ Բժիշկները նույնպես ապշել էին, քանի որ վանականի մոտ աչքերը, քիթը եւ ամբողջ մարմինը պահպանվել էր առողջ վիճակում։ Մինչ օրս էլ այդ վանականը նստած է նույն դիրքով եւ շարունակում է ապահովել իր գոյությունը։ Ինչպես տեսակ, թե իրականում, թե լեգենդներում իսկապես եղել են անմահ մարդիկ, բայց եթե ճիշտը խոսենք, անմահ լինելու մեջ չկա ոչ մի լավ բան, քանի որ ժամանակի ընթացքում մարդը ծերանում եւ ուղղակի զրկվում է իր որոշ հնարավորություններից։ Իսկ այսօրվա տեսանյութը մոտեցավ իր ավարտին։ Անպայման հավանեք այն եւ բաժանորդագրվեք ալիքին, քանի որ հետագայում սպասվում են ել ավելի հետաքրքիրները։ Դե ինչ, իսկ մենք դեռ կհանդիպենք։